Ժողովուրդ ջան, ասում եմ, քանի որ հարցու պատասխան չարեցինք, հարցու պատասխանի փոխարեն կարանք երթանենք Վանաձորի կենտրոնական փողոցը։ Բայց բոլորով պետք է գնանք, բոլորով, եթե համաձայնեք գնացինք։ Բարոն Փաշինյան, ի՞նչ ձևով քինենք։ Ժորժան գնացինք, ճանապարհ, ճանապարհ. Շնորհակալ եմ Ժորժան, երբ ենք անում իրար հետ Վանաձորի կենտրոնական փողոցով, եկեք։ Եկեք, համ երդ կանենք, համ կնկարվենք, Ժորժան։ Ժորժան, եկեք, երթով Վանաձորի կենտրոնական ես անցնենք մի քանի 100 մետր ու հրաժեշտանք։ Yes.
Thank you.
Ես մենք գնում եմ ժողովրդի հաղթանակ